այստեղ ձերբակալվածներից Բերման ենթարկվածներից երկուսին Բերմանին ենթարկել ապօրինի ծանր նամակ ունենալու կամ պահելու կասկածանքով, ինչքան է ձեզ համար այս ամենը։ Լսեք, նախ եւ առաջ ցավում եմ, որ 2020 թվականի հունվարի 28-ը հիշվելու է ոչ թե որպես բանակի օր, այլ որպես Հայաստանում քաղաքական ռեպրեսիաների նոր ալիքի օր։ Շատ խոսուն է եւ սիմվոլիկ է, երբ որ արտաքին թշնամուց մեզ պաշտպանող փառապանց բանակի օրվա շրջանակներում այս իշխանությունները շահունակում են ներքին թշնամիներ որոնել, թշնամանք սերմանել եւ վհուկների որսով զբաղվել։ Իհարկե շարժառիթներ այս տրագիկ կոմեդիայի շատ են։ Կարծում եմ փորձում են այս 3-4 օրվա ընթացքում տապալված տեղեկատվական քաղաքական օրակարգի հարցը լուծել։ Իհարկե փորձում են վախեցնել այլախոհերին եւ անդիմախոսներին։ Իհարկե գուցե նաեւ շեղում են տեղեկատվական հոսքերը եւ գալիք 2 օրերի ընթացքում Ադրբեջանի եւ Հայաստանի արտգործնախարարների հանդիպումից առաջ։ Բոլոր դեպքերում այս քայլը վկայում է այն մասին, որ իշխանությունը իրոք ադեկվատ չէ։ Կապ չունի, որ ադեկվատներին էլ են մնում, հա։ Իրոք ադեկվատ չէ եւ սա տեսանել էր դեռևս տարի ու կես առաջ։ Հանրապետական կուսակցությունում մենք հնդացած քննարկեցինք հարցը, ես խոսել եմ նաև կուսակցության ղեկավարի հետ, մենք կհետևենք իրադարձություններին եւ հարկեղած դեպքում նաև կուսակցության անունից քաղաքական հայտարարություն կտարածենք։ Բոլոր դեպքերում այս միջադեպերը, այս հետապնդումները, այս ռեպրեսիաները հասանելի կլինեն նաև միջազգային հանրության համար։ Ես դա խոստանում եմ անել։ Այս իշխանությունները ամեն անգամ գալարակցվում է, երբ որ մեր միջազգային գործընկերները տալիս են իրենց հստակ գնահատականները համանդրական դատարանի, դատարանի նախագահի հանդեպ ճնշումների, նաև Հայաստանում տիրող ավտորիտար զամաշկեքով ռեժիմի մասին։ Այս դեպքը նույնպես կդառնա, վստահեցնում եմ ձեզ, միջազգային հանրության ուսումնասիրության առարկա։ Բայց տղաների այսօր կներեք, հա, այստեղ գտնվել է նաև ահազանգ է, լավ զարթնեցուցիչ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր արդեն հիաստափվել են ռեժիմից, բայց դեռ վախենում են դրա մասին բարձրաձայնել։ Ես այստեղ եմ, ի սատարում են ոչ միայն իմ գործընկերների, այլ նաև նրա համար, որ Հայաստանում այլախոհությունը, ազատ խոսքը պաշտպանության կարիք ունի։ Նման բաներ անում են մեկ էլ ամոթ, հա, չեմ ուզում այդ բառը այսօր ասել, բանակի օրով, հաղթանակած բանակի օրով, բայց նաև հարևան երկրում, երբ որ այլախոհերի գրպանները նարկոտիկ են գցում, երբ որ ապօրինի զենք զինամթերք բռնելու մեջ են, մեղադրում գուցե Ստրադիվարի ջութակ փնտրեն Նարեկի բնակարանում կամ Գվարների վիոլոնչել, մի բան ուրիշ բան գտնեն, էլի շատ պրիմիտիվ է, շատ կանխատեսելի է, շատ տհաճ է։ Նորից կրկնեմ, մեր զինվորները, մեր տղաները, որոնք այսօր խրամատներում իրենց տոնն են նշում պաշտպանելով մեզ Արցախն ու Հայաստանը արտաքին թշնամուց, իրենք մեղավոր չեն, որ այսօր մեր երկրում իշխում է մի ռեժիմ, որը արտաքին մարտահրավերները թողած ատելություն ու անհանդուրժողականություն է սերմանում սեփական ժողովրդի մեջ։ Պարոն Աշոտյան, իշխանությունները անընդհատ խոսում են հիբրիդային հեղաշրջման մասին, պարոն Սամսոնյանը ասաց, որ հեռախոսներն են ուզում վերցանել նամակագրությունները, հետո Հրայր Թոմասյանի մասին նշեց, որ պարբերաբար այցելում է այլ երկրներ, ինչ վտանգ է տեսնում իշխանությունը եւ կա իրականություն։ Տեսեք, ես երեկ արտահայտվեցի TV5-ի եթերում, այսօր էլ ուզում եմ կրկնել, այս իշխանությունները, երբ որ խոսում են հեղաշրջման մասին, եթե դա ճիշտ է, նշանակում է իրենք խոստովանում են, որ չեն տիրապետում իրավիճակին երկրի ներսում եւ պետական ապարատում։ Չէ՞ որ հեղաշրջումը կարելի անել միայն մեջից, փողոցից հեղաշրջում անել չի կարելի։ Հեղաշրջում որպես կանոն արվում են ինստիտուտներում, իրավիճակին չես տիրապետում, քեզ ընդդիմախոս այլախոհ բազմաթիվ դժգոհ մարդիկ կան, նրանք քո հեղինակությունը չեն ընդունում եւ հեղաշրջում միայն այդ պիսով է հնարավոր։ Այսինքն հեղաշրջումից փաստացի ստորագրում է ախտորոշումը, Ա, որ նա չի տիրապետում պետական ինստիտուտների ներսում իրավիճակին, Բ, այդ ինստիտուտներում կան հազարավոր ուժեղ մարդիկ, որոնք իրենից չեն վախենում, Գ, այդ մարդիկ իրենից դժգոհ են։ Եթե այս ամենի ճիշտ է, ապա իմ ախտորոշումն է ճիշտ։ Եթե այս ամենի չպարզապես վհուկների որսի առիթ է, այսա նորից վհուկների որս Հայաստանում, ոչ չէ, տղերք, Ժողովուրդ ջան, այս ամենը տարի ու կես առաջ է սկսվել, երբ որ մեր գրասենյակների մոտ նարուշկեքը կանգնած նայում էին մեր շտաբերով, ա գնում գալիս, հետո այդ մարդկանց գտնում էին, ասում էին հանրապետականների շտաբեր, մի մտեք ձեն չտաք, այս ամենը սկսվել այն ժամանակ, երբ որ մեր հեռախոսներն էին գաղտնալսում, այս ամենը վաղուց է սկսվել, բարձրացել
Առաջ տեսնում էր 10,000 մարդ, հիմա այս վտանգը տեսնում է 100,000 մարդ։ Երբ որ ցունամի ալիքը էլ ավելի մոտենա, կտեսնի ոչ թե 100,000 մարդ, կտեսնի 500,000 մարդ։ Իսկ ցունամին մոտենում է, ավաղ մոտենում է, եւ որքան շուտ մենք կարողանանք որպես ժողովուրդ, պետություն, հասարակություն հասկանալ, որ այս ամենի չտանում է դեպի Հակուղի, սա Հայաստանի Հանրապետության զարգացման ծրագիր չէ, Նիկոլ Փաշինյանի ասուլիսը կապանում անցյալի մասին էր, ոչ թե ապագայի, այս ժողովուրդը գուցե հոգնել էր մեզանից, բայց արդեն հոգնում է նրանից, որ այս իշխանությունները անընդմեջ պայքարում են անցյալի հետ, նրանք ներկան վերածում են անցյալի, իսկ անցյալով ջնջում են ապագան, սա է այս իշխանությունների կրեդոն, շնորհակալ եմ։